of Karen Aknabuisner. Martik, să le spunem. Ce e vandalan la banan? Este frumos. Et Aknabuisner. Et automechina e Aknabuisner. Բժիշկները բուժում են։ Ինչ են անում ստոմատոլոգները։ Երբ մարդու բերանը հիվանդա, գնում են ստոմատոլոգի մոտ ու բուժում են իրանց բերանը։ Բիզն են կտուրում, որ արդուն կա։ Մարդիկ գնում են, իսկ իրանք էր ատամ են հան։ Իրանց հատուկ էտ շատ ծավոցնող էտ իրանց ինստրումենտներով են հան։ Ովքեր են գինեկոլոգները։ Սուկները, իրենք սուկներ են ու բարում են։ Գինեկոլոգները գինի սարքողներն են։ Ինչով է օգնում մարդուն ուռուցքաբանը։ Երբ մարդու վրա փուչիկներ կամ ուռուցքներ են լինում, գնում է այդ բժշկի մոտ ու պայթեցնում է այդ բժշկը։ Խանավածտուղ կրեմ է։ Ուռուցքաբանները ճաշիկ են տալիս։ Ինչ է անում սրտաբանը։ Սրտի կարում գծի ու ուղի։ Սրտաբանները ուտում են։ Ինչ են ուտում։ Գայլ, որ սաված չմնան։ Սրտաբանները ինձ թվում է սիրտ են բուժում, դեղերով, սրսկելով, բայց հաստատ սիրտը չեն հանում։ Ովքեր են ֆիզիոթերապևտները։ Սալի թերապևտ։ Հետիկ մամաս գալիս է Ղերիկ անում եսպես։ Կոսմոս թռնողները։ Ֆիզիկայի ուսուցիչ։ Սպամբոյբի մուլտիկի հերոս է։ Ինչով է զբաղվում հոգեբանը։ Ուտելով, ծառաբանում, խոշում, ուտում։ Հոգեբանը լեգոներով երեխուն է խաղացնում։ Հոգեբանը հոգեկան հիվանդներին բուժումը։ Երեխաները կարող են ճառագայթաբան լինել։ Երեխաները։ Չէ։ Չէ, ոչ է մեծերը, որտև մենակ արևն է կարում ճառագայթ ստա։ Ինչ է սա։ Էսի սենսեն ընդնում է փափուկ բանա ձենահում անմա դու ճավ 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 ես ցելակը ցույց է տալիս, որ շատ ծայմություն ունի, չէ՞ մամա։ Հա, էսի սենց դնում են կոսմոսի մարդկանց, որ թռնելուց էսի սենց փչում են, որ օդ գա մարդուն։ Ցելակը ժամնացույց տալիս։